Վարչապետ Կարեն Կարապետյանն ուսումնական տարվան ընթառաջ հանձնարարել էր կրթության և գիտության նախարարին, ինչպես նաև Հայաստանի մարզպետներին մինչև 2017 թվականի օգոստոսի 25-ը ապահովել հանրապետության բոլոր դպրոցներում իրականացվող շինարարական և վերանորոգման աշխատանքների պատշաճ կազմակերպման կատարումն ու ավարտը։ Մինչև 2017 թվականի օգոստոսի 25-ը առաջին ապահովել հանրապետության բոլոր դպրոցներում իրականացվող շինարարական և վերանորակման աշխատանքների պատշաճ կատարումը և ավարտը։ Աշխատանքները չկատարելու կամ թերի կատարելու դեպքում ապահովել հասցեական խիստ բաձրամիջոցների կիրառում։ Ինչպիսին է իրավիճակը վարչապետի հանձնարարականից մոտ 3 ամիս անց։ Թայիրովի անվան միջնակարգ դպրոց։ Նոր Խարբերդի TV2 միջնակարգ դպրոց։